Հարգելի հեռուստատեսի տողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստանկերության մոլորակ լրատվական ծառայությունը ուղիղ եթերում շարունակում է հետևել Վանաձորում տեղի ունեցող իրադարձություններին։ Հիշեցնեմ, այսօր բարեկամության քաղաք Վանաձորը նշում է քաղաքի օրը։ Այժմ ընթացքի մեջ է ժողովրդական նկարիչ Վանաձորի պատվավոր քաղաքացի Անատոլի Ավետյանի ցուցահանդեսը, որը բացվել է Կերպարվեստի թանգարանում, և Վանաձոր ժամանած պատվիրակությունները այժմ ծանոթանում են նկարներին, իսկ րոպեներ առաջ տեղի ունեցավ միասնական աղոտ Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհտեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի առաջնորդությամբ։ Այդ աղոթքի մասին ռեպորտաժը այժմ պատրաստման փուլում եմ, մենք այս թողարկման ընթացքում կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Մինչ այդ տեղեկացնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք Սուրբ Մարիա Համաստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ստեփանոս Քահանա Մաշկարյանին, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ օրհնությունից անմիջապես հետո, աղոթքից անմիջապես հետո ժամանակ գտաք մեր տաղավար այցելելու, նախ ձեր շնորհավորանք Վանաձորին ու վանաձորցիներին։ Սիրելի համակաղակացիներ, մեծագույն ուրախությամբ և սրտանց բոլորիս տոնը շնորհավորում եմ, որտեվ սա բոլորիս տոնն է, քանզի բոլորս էլ Վանաձորի մի փոքրիկ մասնիկն ենք կազմում։ Ինչպես սրբազան հայրը իր աղոթքում նշեց, բարգավաճման մեծագույն ուժ և կարողություն թող Աստված պարգևի մեր Վանաձորի բոլոր բնակիչներին, որպեսզի Աստվածային սիրով լեցված մենք կարողանանք օր-օրի ժամ առ ժամ այս քաղաքը ծաղկեցնել, ընդլայնել և հզորացնել։ Իհարկե, եթե հզոր է համայնքը, հզոր է նաև քաղաքը, և բոլոր ծրագրերի իրականացման մեծագույն երաշխիքն է։ Թող Աստված օրհնի մեր նախաձեռնությունը, իրոք այն, ինչ որ խնդրեցինք Աստծուց, Աստված ավելիով վերադարձնի մեր ժողովրդին։ Շատ լավ, միասնական աղոթքի գաղափարը կարծես դարձել է ավանդական, բայց այն հավանաբար ունի շատ կարևոր շեշտադրումներ և նպատակներ, ուզում եմ առանձնացնենք այդ նպատակները և նաև այն կարևոր շեշտադրումները, որոնք փաստորեն արեց Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը։ Միասնական աղոթքը բնականաբար մի մեծ խորհուրդ ունի, դա նման է բռունցքի, ձեռքի բռունցքի, այսինքն եթե մատները մեկ-մեկ առանձին են գործում, բնականաբար նրանց ուժը նվազում է, իսկ երբ որ բռունցք են կազմում, բռունցքը արդեն բոլոր մատների միասնական ուժի խորհրդանիշն է, դրա համար էլ մենք էլ այդ ուղղությամբ, այդ նպատակով փորձեցինք այսօր բռունցք կազմած մի գեղեցիկ աղոթք հնչեցնել առաստված, որպեսի ավելի զորեղ լիներ այդ աղոթքը, այ խորհուրդը դրանում է կայանում։ Իսկ ինչ վերաբերում է մեր սրբազան հոր այդ հորդորներին, կոչերին, բնականաբար յուրաքանչյուր հոգևոր առաջնորդ պետք է իր ժողովրդին ոգևորի, դրական լիցքեր տա, որպեսի իրոք ժողովուրդը նպատակաուղված ծրագրեր իրականություն դարձնի։ Աստված այդպես է կամենում, որպեսի առաջնորդի հորդորով մենք ավելի դրական լիցքերով լեցուն լինենք, կարողանանք բոլոր դժվարությունները հաղթահարել միասին և անպայմանորեն արդյունքը կերևա։ Շատ լավ, ունեք ավելացնելու որևէ բան։ Կուզեի, որ մեր ժողովրդի, մեր Վանաձորի բոլոր բնակիչների դեմքերին միայն ու միայն ժպիտ տեսնել, որովհետև ինչպես Աստված ասում է, Աստված սեր է, եթե սերը կա մեր մեջ, մենք կարող ենք իրոք անշահախնդրորեն մեկս մյուսին թեկույս այդ ժպիտը փոխանցել, որտև դրանից սկսվում են բոլոր բարիքները։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցը Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ստեփանոս Քահանա Մարգարյանն էր։ Ես ևս մեկ անգամ տեղեկացնեմ, որ Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է այսօր հատուկ ռեժիմով, մեկ ժամ մեկ հաճախականությամբ։ Տեղեկացնեմ նաև, որ այսօր ժամը 18-ին տեղի կունենա ռեինկարնացիայի համերգը Վանաձորի հայքի հրապարակում, որը Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերությունը ամբողջությամբ ուղիղ եթերում պետք է հեռարձակի։ Հիմա արդեն ինձ հուշում են, որ միասնական աղոթքի մասին պատմող ռեպորտաժը պատրաստ է հեռարձակման, այժմ առաջարկում եմ դիտել ռեպորտաժը, որից հետո կվերադառնանք դառնանք տաղավար։ Շնորհակալություն։
Բարեկամության քաղաք Վանաձոր այս խորագրի ներքո վաղարավոտից մեկնարկել են քաղաքի տոնին նվիրված միջոցառումները։ Ավանդույթի համաձայն Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում հանդիսապետությամբ գուգարեսթեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի միասնական աղոթք է բարձրացվել առաստված հանուն Վանաձորի և Վանաձորցու բարօրության։ Միասնական աղոթքին ներկա եղել բազմաթիվ վանաձորցիներ, պաշտոնատար անձինք, հյուրեր տարբեր երկրներից։ Միասնական աղոթքից հետո հյուրեր մոմ են վառել և իրենց աղոթքներն ուղել առաստված։ Այսօր հանդիսավորապես գտնվում են Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում և մեր աղոթքները առաքելու արբարձրյալը մեր քաղաքի խաղաղության բարձրացման զորացման համար։ Եվ միաժամանակ աղոթելով բոլոր նրանց համար, ովքեր հարյուրավոր տարիներ շարունակ կերտել ու կառուցել են այս քաղաքը, մշակույթ են ստեղծել, ավանդություններ ձևավորել և մեզ իբրև ժառանգություն թողել այս հիասքանչ քաղաքը, որ նախկինում կոչվել է Ղարաքիլիսա, ապա Գիրովական և ահավասին այսօր Վանաձոր։ Հայրը մեր, որ երկինքս ես, որ երկցիամունքո, երկցիակայությունքո, երկցին կամքո, որպես երկինս երկրի, սաց մեր հանապաստով, տուրջ մեզ այսօր, երկրով մեզ վատիս մեր, որպես երկեն չողուկ մերոց վարկալանած, երկ մի տարիս մեզ գործություն, այդ հրջաց մեզ չարել, Սիտքոր է արկայություն, դեպրություն է բարդ անդյանս ամեն։ Վանաձորի օրվա կապակցությամբ գուգարեսթեմի առաջնորդը շնորհավորել է նախ և առաջ վանաձորցիներին, որից հետո օրհնել լորվա աշխարհի մայրաքաղաքը։ Այսօր բոլորիս համար ուրախալի առիթ է, որ ևս մեկ անգամ փառք տանք բարձրալն Աստծուն, որ Հայաստան աշխարհում տիրում է խաղաղություն։ Խաղաղությունը մեր սրտերում, մեր մտքերում և խաղաղություն մեր գյուղերում ու քաղաքներում և խաղաղություն մեր երկրի սահմաններից ներս։ Ահա այս ամենի համար մենք մշտապես երախտապարտ պետք է լինենք մեր տիրոջը, բարձրյալին, և միաժամանակ աղոթենք, որ հեռու մնա փորձությունները մեր շեներից ու քաղաքներից։ Այսօր Վանաձոր քաղաքի տոնն է կամ Վանաձոր քաղաքի օրն է, և որ ինքնին խոսում է այն մասին, որ քաղաքները նույնպես շնչող, ապրող, կենսունակ մարմին են մեր շրջապատում, մեր կողքին։ Մենք այս քաղաքի բնակիչները լինելով պարտավոր ենք մշտապես հոգատար լինել մեր քաղաքի, մեր շրջապատի նկատմամբ ու հատկապես միմյանց նկատմամբ։ Եվ այդ կերպ մենք տեր կանգնած կլինենք մեր ինքնությանը, մեր նախնիների թողած ժառանգությանը։ Տեսեք, մի քաղաք է, որ հսկայական պատմություն ունի, ինչպիսի հզոր մարդիկ են եկել ու անցել, և յուրաքանչյուր եկող ու գնացող իր հետքն է թողել։ Քաղաքը Ղարաքիլիսայից դարձել է Կիրովական, Կիրովականից Ահավասիկ Վանաձոր, և Վանաձորը դարձյալ շնչում է, դարձյալ խաղաղության մեջ կարողանում է բարգավաճել ու զորանալ։ Սա ինքնին խոսում է, որ մենք բոլորս մասնակցում ենք մեր քաղաքի կենսունակությանը, նրա զորացմանը, ուստի պետք է շնորհավորենք միմյանց և մեր քաղաքին, ողջ ազգաբնակչությանը, օրհնենք նրանց, միմյանց, մենք օրհնենք և ես ձեզ օրհնեմ, մշտապես, որպիսի մեր քաղաքում միշտ ուրախ այսպիսի առիթներ լինեն։ Շնորհավորում եմ վանաձորցիներին և շնորհավորում եմ Վանաձորին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Վանաձորի օրը տոն է, որը մշտապես մեզ հետ է, այն ամենալավ ավանդույթներից մեկն է, և եղանակը ևս նպաստեց, որպեսզի մենք այսօր զգանք մեզ բոլորս հրաշալի և շատ ավելի լավ տրամադրությամբ դիմավորենք այսօրը։ Ես իմ համակարգիչներին
մաղթում եմ երջանկություն, հաջողություն, բարեկեցություն, լավ իրադարձություններ ինձ բոլորի կյանքում եւ բոլորիս ցանկանում եմ առաջընթաց։ Շնորհավորում եմ բոլոր վանաձորցներին տոնի կապակցությամբ, մաղթում եմ նորանոր հաջողություններ, ձեռքբերումներ եւ առաջին հերթին համաչափ զարգացում մեր սքանչելի եւ եղեցիկ քաղաքին։ Շնորհավորում եմ բոլորիս այս հիասքանչ տոնի կապակցությամբ, մեր քաղաքին ցանկանալով արգավաճում, զարգացում եւ նորանոր տնտեսական հաջողություններ։ Շնորհավորում եմ վանաձորին եւ վանաձորցիներին։ Ուզում եմ Վանաձորը ունենա եւ պահպանի իր ունեցած ավանդույթները, միշտ լինի կանաչ, միշտ լինի հյուրընկալ, միշտ լինի պայծառ այսօրվա նման։ Պաշամատինյան, Մարիամ Գալոյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցուց դիտում էինք տեսանյութ միասնական աղոթքի վերաբերյալ։ Հիանալի եք անգամ տեղեկացնեմ, որ աշխատում ենք ուղիղ ռեժիմով, մեր հաջորդ հանդիպումը 1 ժամ անց է, շարունակեք դիտել Ֆորտունա եւ հաղորդակից եղեք Վանաձորի օրվան նվիրված միջոցառումներին։